40 plus 10. Ոմանց համար սովորական հավասարում, ոմանց համար ոչինչ չասող բան։ Մինչդեռ տեղահանված արցախցիների համար կենցաղային մինիմալ պայմաններ ապահովելու հնարավորություն, որը սակայն 2025 թվականի հունվարից չի գործի։ Նախորդ տարվա հոկտեմբերից մեկնարկած ծրագիրը, որքան կարևոր, նույնքան խնդրահարույց էր շահառուների համար։ Արմինե Կարապետյանի 4 հոգանոց ընտանիքը Երևանում է ապրում։ Տան վարձը կոմունալ վճարներով 170 000 դրամ է կազմում։ Սեպտեմբերին տղայի 18 տարեկանը լրանալուց հետո ծրագրում գրանցել են որպես չափահաս շահառու։ Վերջին 2 օգոստոս և սեպտեմբեր ամիսների գումարը սակայն դեռ չի փոխանցվել։ Գումարը մինչև հիմա չի փոխանցվել, ոչ իմ քարտին է փոխանցվել, որպես ինքը անչափահաս, այսինքն օգոստոս ամիսը մինչև 31-ը ներառյալ իմ տղան անչափահաս էր, փաստացի պետք է այդ գումարը նստեր իմ քարտին, ոչ թե եթե ես օգոստոսի 31-ին online տղաս դիմում լրացներ, համակարգը չի ունթունի, որտեղ ինքը մեկին է լրացել 18 տարեկան, իսկ այդ սեպտեմբեր օգոստոս ամսվա գումարը որտեղ է, ես չեմ հասկանում։ Արմինեն ու ամուսինը նոր են աշխատանք գտել։ Նրանց ընդհանուր եկամուտը 200 000 դրամ է կազմում։ Ընդամենը 1 հոգու օգոստոս և սեպտեմբեր ամիսների 40 + 10 000 դրամը չստանալն ընտանիքում արդեն խնդիրներ է ստեղծել։ Արդեն իսկ վատ իրավիճակում ենք, գիտեմ մարդը տուն չունի, տեղ չունի, դեռ եթե աշխատենք, նեց կոսմիչիկի բաներ չեն, գումարներ չենք ստանալու, որ կարողանանք համ տան վարձը տանք, համ աշխատենք, համ ուտենք։ Այս ընտանիքին բախտակիցները քիչ չեն տեղահանված արցախահայերի շրջանում։ Մյուս զրուցակիցս 6 հոգանոց ընտանիքով ապրում է Վանաձորում միջին կոմունալ հարմարությունով։ Տան անդամներից 2-ը թոշակառու են, 2-ն անչափահաս։ Արմինե Միրզոյանն ու ամուսինն են աշխատունակ, բայց արդեն 1 տարի է ստաբիլ աշխատանք չեն կարողանում գտնել։ Ամենուր վճարը քիչ է, աշխատանքը շատ։ Ինչպես գտնեն ապրուստի միջոց, չգիտեն։ Երևանի մոտ գտնողները կամ Երևանում ապրողները կարողանում են աշխատանք գտնել, ապա մեր ընտանիքում ասենք ոչ մեկ չի աշխատում։ Շատ ցանր վիճակում, եթե միջև այդ ժամանակ աշխատանք չգտնեք, արդեն չեք էլ իմանում ինչ կարող է լինել, չգիտեմ։ Բռնի տեղահանված Նինա Միկոյանն էլ նախորդ տարվա հոկտեմբերից տրամադրվող 40 + 10 հազարական աջակցությունից միայն 10 000 դրամն է ստանում, որովհետև Հայաստանում ունի 16.57 քառակուսի մետր տարածք։ Պատասխանել են, որ կվերանային, կվճարենք, հետո չեն վճարել, մտածել եմ անձամբ։ Շատ սիրալի պատասխանել են, որ առայժմ հրահանգ չունեն վճարելու, հենց հրահանգ ունեցան կվճարեն, բայց առ այսօր ոչ մի ձայն չկա։ Մինչդեռ ըստ նախարարության ծրագրի շահառու չի համարվում այն արցախցին, որ Հայաստանում ունի 20 քառակուսի մետրից ավելի մեծ տարածք զբաղեցնող անշարժ գույք։ Այն անձինք, ովքեր Հայաստանում չունեն սեփականություն կամ ունեն բաժնային կամ ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով իրենց պատկանող բնակվելու համար նախատեսված միայն մեկ անշարժ գույք, եւ այդ բաժնի մասին համապատասխան մակերեսը փոքր է 20 քառակուսի մետրից, կստանան ամսական 50 000 դրամ աջակցություն, այլ դեպքերում կտրամադրվի 10 000 դրամի չափով։ Այս դեպքում ինչու Նինա Միկոյանն ու նույն խնդրին առնչվող քաղաքացիները չեն ստանում գումարն ամբողջությամբ։ Ամսական նույնական խարոշակային ակտի փոխանցումներ, հետևաբար ընդհանուր համակարգային ասել, որ ծրագրում կա նման խնդիր, չեն կարող վաստակել դեպքերը, որը պիտի կոնկրետ այս դեպքով օրինակ պիտի հայտնակցի խնդրենք կամ մեկնարկի թեժգծի միջոցով կամ դրանով տարածքային կենտրոն հաշվի վերաբերյալ պարզաբանումը ստանա։ Խնդրահարույց անհատական դեպքերը բավական շատ են։ Համոզվում ենք նաև մեր անցկացրած առցանց հարցմամբ։ Երկրից բացակայելու, ծրագրում չհայտնվելու, փոխանցումները ամիսներով չկատարելու, բայց գերագույն խնդիրը ծրագրի տարեվերջին ավարտվելն է։ Աջակցության ծրագրի վերջնաժամկետը դեկտեմբեր ամիսն է, 40 + 10 000 դրամ աջակցության ծրագիրը, որը նախատեսված էր ժամանակավոր կեցության խնդիրը կարգավորելու համար, կավարտվի դեկտեմբեր ամսին։ 2025 թվականի հունվարից տեղահանված արցախցիների համար նոր ծրագիր է մշակվում։ Նախարարությունից ոչ հերքեցին, ոչ էլ հաստատեցին շրջանառվող լուրերը, թե 2025 թվականից միայն թոշակառուները, անչափահասներն ու հաշմանդամներն են, ինչ որ ծրագրի շահառուներ դառնալու։ Զարա Մանուչարյանն ABC Media-ին միայն հստակ ասաց, մշակվում է նոր ծրագիր, որը հանրային քննարկման է դրվելու, հետո ուղարկվելու կառավարություն։ Ինչ ծրագիր, ովքեր կլինեն շահառուները, պարզ չէ։ Անիա Բաղյան, ABC Media.